Հայաստանի Հայաստանի պրեմիեր լիգայի 6-րդ տուրից հետաձգված հանդիպում եւս երկու հանդիպում ես դեռ խոսեմ զարպասը պաշտպանում եմ Դմիտրի Աբակումովը համար 33 Դավիթ Տերտերյան համար 55 Դավիթ Կամպանյան մարզում է Արարատ Արմենիան իսկ Եղիշե Մելիքյանը Փյունիկի գլխավոր մարզիչն է վտանգավոր է եւ դարպասը արատասել վնասվածքները չարաբաստիկ վնասվածքները մեկը մյուսի հետևից այսպես թույլ չտվեցին որպեսի Արթուրը կարիերան շարունակի Փյունիկն է գրում շատ վտանգավոր է փոխանցում արված կլինի եւ գոլ բացված է հանդիպման հաշիվը շատ արագ հանդիպման 8-րդ րոպեին Փյունիկը բացում է հանդիպման հաշիվը ով դարձավ գոլի հեղինակ Տատարկովն էր, թե Լեյտեն, այստեղից բավականին պաշտպանության ձախ եզրում Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները այստեղ էլ տեսեք, չկարողացավ ինչպես հարկն է հսկել Դավիթ Ումանեսը իր ֆուտբոլիստին Լեյտեին եւ հետեւեց փոխանցում ու Լեյտին ու այստեղ մոտ տարածությունից Տատարկովը 5 ոչ ոքի 5 միավոր բնականաբար 2 խփած 8 բաց թողած գոլ իսկ վերջին 3 խաղերում եթե միայն պարտություններ է կրել վտանգավոր էր հաշիվը 1-0 է Արարատն է արջևում, վտանգավոր է, Սանոգո, արված կլինի, Ալեքսանդր Կարապետյանն էր, արվածային դիրքում շարունակում է պայքարել, գնդակի համար խառնաշփոթ իրավիճակ էր, հիմա դարպասային հրապարակում Փյունիկի, ոնիշ բարի հաջող ավարտվեց, երկրորդ տեմպով է, գրոհը շարունակվում, դաշ, և տեսեք, հակագրոհի փորձ, արված, հրկվեց, Արարատ Արմենիան ներեց դաշտի տերերին շատ լավ միացրեց արագությունը ամեն ինչ ճիշտ արեց միայն վերջ Սերոփյանը երկար փոխանցում կատարեց դեպի Ալեքսանդր կամ որերորդ անգամ բավականին հաջող է փոխարինել Սերոփ Գրիգորյանին Սանոգո արված թույլեր արվածը Լեյտ բարձրից գնդակն ուղարկեց դարպասային հրապարակ շատ վտանգավոր էր Շելդանուս Սպետարուն արվածում է դարպասին վատ հարված չէր շատ անհաջող Հերման Պենկովը գործեց Գուրկուֆ անկյունային է իրացնում Յոան Գուրկուֆը Կարապետյան բայց չհասավ գնդակին եւ Իրացված է անկյունայինը Սանոգո հարված կլինի Նարսին հարված մոտ էր Արարատ Արմենիան առաջին խաղակեսի վերջին րոպեին հավասարեցնելու նաշիվը շատ անհաջող խաղաց նայ որ այստեղ Նարսինը լավ աշխատեց Կարապետյան եւ գոլ ընթացքից հարվածով Ալեքսանդր Կարապետյանը փայլուն գոլ հեղինակ է դառնում եւ հավասարեցնում աշիվը ավելացված ժամանակում առաջին խաղակեսի Կենտրոնից վեր սկսել հանդիպումը 1-1 առաջին խաղակեսից հետո մի փոքր հանգստանալ Տատարկովը ելապես քղալեր Գուֆրանը երկար փոխանցում կատարեց Կարապետյանն է ձախ եզրում միացրեց Սանգուլոին արված էլ է պետք Անգուլոն գիտի արված էլ եւ գոլ գերազանց արեց ամեն ինչ Բեյմար Անգուլոն Հայլուն արված հիպնոսացրեց ուղղակի Հերման Պենկովին գերազանց հարված էր նաև եւս մեկ գոլ Խարկում է Փյունիկը գնդակը Սոլոմոն Բարձ
հարցրից գնդակն ուղարկես Թուգանային հրապարակ Սանոգով, շատ վտանգավոր էր, մոտակ Սալու, երկար, գրոհ է, Ռաքելյան արված թույլ էր, արված Ալիք Ռաքելյանի, վաչ էր, երկար գրոհ ստացվեց, բայց այսպես աստիճանաբար շախմատային քայլերով կարելի ասել Փյունիկը հասավ մինչև մրցակցին էսը Կարապետյանի համար, հիմա էսթետիկական աճույքն են ապահովում Արատ Արմենիայի ֆուտբոլիստերը, աճելին համատեղելով օգտակարի է թերվից արված, շատ վտանգավոր արված էր Սպետարուի կատարմամբ, նման հարվածները միշտ էլ խնդիրներ են ստեղծում դարպասապաների համար, Շիդին վտանգավոր է արված, փրկեց Գուֆրան, վերցրել է նախաձեռնությունը, իր ձեռքը գնդակով է և չկա, այստեղ ոչինչ, արված, փրկեց Զաքարիա Սանոգոն, Վակուլենկոն է պայքարում, գրոհ չի ավարտվել, տատարկով խառնաշփոթ իրավիճակ է, Գուֆրանը միջամտեց պայքարին և Արությունյանի փոխանցումն է հետևում, Կոբյալկո, չկար այստեղ 11 մետր դիպում ստացվեց, Իբարա արված չկա և Սալուն արվածեց, ստացվեց փոխանցումը, Վեյմար շատ լավ փոխանցում կատարեց կրնկով Ռաշիդին, Ջեյսոն արագացավ, Ռաշիդի լավն էր փոխանցումը, Մարտին